ऊ कौरवा सखा से जी आ पहले आप बहुत सुने ये सब बोले तो पालवाशन लावेक मेर्सी कारी काम कैप्टन नेस्टिंग के लिए अश्चेनार ने ये सब बा है उरिश माने जोर चना में मिठारी रावण में खाने था है चेस में नाग वो में देर नहीं ना चल तो इस वो वाला तेरिंग बे मैं ते सख पाए इस तार ने तारे ले कामाजी रिकांचेस में आदम अदौर इसे तो यस चास्ती में चप केफे तू इश्क़ लूसे शोची गोवे इस तरह से ले लेडी गिट्स का Ich gehe auf die Dach machen. Lerro! Hier ist die Mann. Gott hat sie, wer ist? Ja. Uitgeet een checker, ik heb een jevrouw gehoord, denk ik meteen. Hele materie! Hele Aas. Hele, is die niet eens ding. Aas, heeft je? Heb ze? Is niet? Toch niet. Smatris glazen. Ach, poep is het kalazan en het misael, iets wat dan. Het is niet een materie. Nee, dat is gewoon een takje in een stiet en dit. Je hebt gezegd dat je er een keer te winnen. Ik heb gezegd dat je er een keer te winnen. Ուտի գմուրն մեզ անկախության օրնա չէ այսօր դու այսօր աշոտի քեֆն էի անկախության օր ի՞նչ քեֆը չէ լից անեգա բայց չնուրե դու ընդեղ վերջում ընդեղ հա բայց կան ժողովրդին կերսնել կի այդ դա ես էլ ինչ որ թեմատիկայի գրել բայց չգիտեի ինչի համար եմ գրել բայց անկախությանը վերաբերվում սա դա տղեն Կիրևա է էքսեմ սա դա պրապրչիկ այստեղ աստավիլ ես կամարի ընջետ կոմը գդիկ կուդան Lăsi gândic. Lăsiți gândigă. A gânditorele. A. Da, tot. Ima ies, mi-a ceară în patrastil. Adică vor ne, șef. E trebuie ceară în vor asumez. E ha hurat ene, ca să ne să ali. Ha, de asumez, băi duel e havat pe tianez. În ce avat? E havat, ce este să le împărat nein. Mecă asumez, de rițel asumez. Ha, la tegele vețan cam, adică e? Asim, și ești an, asim. Ulema? Ies echonem. A, du, echonem. Ies sirem ghi echo erne, da. E de echon ișche, spese eșe, vă, na. Ce ai tre? Ha, ha, sigi. Ba, zere. Tia, e de va, eu. Ce, zere, sinți. Chodu, la, da, da, ce spere echo spese? Asim, zere, sinți. Ies, spai, mă, nu-mi ce măcărna așa, adim. Știți că se? Պատրաստեմ Հարգելի՛ս ինվորներ Սալդատներ, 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 սալդատներ Չի այսկեցե Այդղա ինձ ռուսերեն է խավատ պետ չէ ինձ հայերեն ապետ Ես կեզ ասում եմ զինվորներ, դու ասում եմ սալդատներ, սալդատներ Ահա, հայերեն, նույն պանը, հա, լավ եղա, Նորից պտի սկսեմ Հարգելի զինվորներ Որներ Ես էլ չգիտեմ որներ, բայց ասում եմ էլ Մեր ապեմ էլ թուղթըտ կիչ եմ վարի չծրա, այն մոր կուրանձի տեսնի Լավացի Ողջունում եմ ձեզ Աշոտի ծննդյան և անկախության տոնի կապակությամբ Ամբ Մեզ զինված ուժերը Ժերը Ամեն ինչ կանեն, որ մեր ժողովուրդը ապրի խաղաղ Ախ Գեղեցիկ Ձիկ Ու հույսով Սով Մենք կարծում ենք, որ կգայ ժամանակ Կալոս
ինչ գալոս դու քսես ա ժամանակ հա ա ես է մոմենտը շեշկերասի գալոս գլավը պաղրիշկացի ներեմ ա ա ա ա որ կգա ժամանակ այո կգա ժամանակ ա գիտե որ կու կա հետո որ աշխարհի մեծերը Էձերը մեզ հետ կնստեն հաշվի Շավի ինչ շավի այդ գա չեմ ինչ զուրնա դոլ մեկ էլ կլարնետ Նետ ես համոզված եմ որ ամեն մի հայ վստահյա տայա վարածակա երկե տայա հայա Էստեյ Մենք միշտ հաղթելու ենք Լու ենք Եկան վերես կադորից Թույլ տվեք սրանով ավարտեմ իմ ճառս Առասա Ապոպես է Նա մի լեղավ է Նորմալ բանը սա կսես ճառս է Սա կսե մարս Թավակյալի մարդ է դու Թույլ տվեք սրանով ավարտեմ իմ ճառս Առասա Չայ դա, շո, վեց, բրցան։ Եկավա դեմ միարա։ Ара. Արավոտը բարի նսի նեգավ չմացի տսկայնը պեղերը տեսա շակարը սելավ կազանում եք ձենը կծը ձախտը ծելեց վելը ծելեց ամսը բանեց ու տողեց էլա դեմը կայնը չոք են ընգա երկում պատատում է լաղաչելու բաղադելու հնը չկա որը սարը մորը սարը մեղա ոչ եմ տեսա որ արդեն իսկականի ծելել են հնար չկա իլա չկա հավես չկա ասեցի չէ Չէ, հացավը տանի միսը տուտեմ կյակիտ մերլին, լուսը տուտեմ ճանի տերիմ, սիրում պեխերի դես հերերին, ասել է չէ, հա, չէ, հակաշիտ կերտեմ տասը սուկա կեզի կուպավ տարած խնձը տազը տերա, պետա տստի սուտու հերերիս, ասեցի չէ, հա, չէ, հացավը տանի միսը տուտեմ կյակիտ մերլին, լուսը տուտեմ ճանի տերիմ, սիրում պեխերի դես հերերին, Ասեցի չէ, հա, չէ, հացավը տանի միսը դուտեմ կյակիտ մեռիմ լուսը դուտեմ ճանիկ մեռիմ սիրում պեխերի դես հելերին, ասեցի չէ, հա, չէ, հացավը տանի միսը դուտեմ կյակիտ մեռիմ լուսը դուտեմ ճանիկ մեռիմ սիրում պեխերի դես հելերին, ասեցի չէ, հա, չէ, հակաշիտ կերտեմ տասը սուտկա կեզի կուպավ տարանց խնձը տազը տերա պետաստը սիսու դու խելերիս, ասեցի չէ, հա, չէ, հակաշիտ կերտեմ տասը սուտկա կեզի կուպավ տարանց խնձը տազը տերա պետաստը սիսու դու խելերիս, ասեցի չէ, հա, չէ, հակաշիտ կերտեմ տասը սուտկա կեզի կուպավ տարանց խնձը տազը տերա պետաստը